Մշուխարը այն բարդ պարատեսակներից է, որի մեջ ոչ միայն զսպանակների քանակ, այլ նաև որակական, այսինքն ամպլիտուդայի առումով զսպանակների տարբերություն կա։ Եվ ընդհանուր հաշվով կատարվող զսպանակները ձախ ոտքի վրա խորը կքանստեր են հիշեցնում, իսկ աջ ոտքի վրա փոքրիկ ծնկածալեր։ Հաշիվը այսպիսին է. Երկու խորը ծնկածալ ձախ ոտքի վրա, որից հետո մարմնի ծանրությունը տեղափոխվում է աջ ոտքի վրա և կատարվում երկու փոքր ծնկածալ, մեկ, երկուս, մեկ, երկուս և մեկ նոր խորը ծնկածալ ձախ ոտքի վրա, որից հետո երեք ծնկածալ աջ ոտքի վրա, այսինքն մեկ, երկուս, մեկ, երկուս, մեկ, մեկ, երկուս, երեք։ Ընդհանուր հաշվով կատարվում է 8 ծնկածալ, որից 3-ը խորը կքանիստով և բոլորը ձախ ծնկի վրա, և 5-ը աջ ոտքի վրա, որոնք շատ ավելի փոքր չափսի ծնկածալեր են։ 1, 2, 1, 2, 1, 1, 2, 3, և պարտադիր մարմնի ծանրությունը պարբերաբար տեղաշարժվում է ձախ ոտքից դեպի աջ ոտքը։ 1, 2, 1, 2, 1, 1, 2, 3, 1, 2, 1, 2, 1, 1, 2, 3, ձախ, ձախ, աջ, աջ, ձախ, աջ, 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 ձախ, ձախ, աջ, աջ, ձախ, աջ, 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 ես նաև այսպես ասեցի, որպեսի պարզ լինի, թե զսպանակների ժամանակ, որ ոտքի վրա է հենված մարմնի ծանրությունը, այսինքն որ ոտքն է հանդիսանում հենարան ոտք, ծանր ոտք, ձախ, ձախ, աջ, աջ, ձախ, աջ, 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 ձախ, ձախ, աջ, աջ, ձախ, աջ, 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 ձախ, աջ, աջ, ձախ, աջ, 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 աջ